Ուղիղ 24 օրից վերջ ենք տալիս գերագույն ոչնչության դա։ Սաղս մե մարդուն պես կերթանք ընտրության, քվեն կբարձրացնենք ու գերագույն ոչնչությունը կոչնչանա իրա թուրքական պրոյեկտի հետ մեկտեղ։ Ինքը չպետք է վերընտրվի, ՔՊ-ն չպետք է վերընտրվի։ Ով ՔՊ-ին ձեն ա տալիս, ավտոմատ ձեն ա տալիս Հայաստանի լուծարմանը, հիշեք։ Հետո ուշ ա լինելու, փոշմանելու եք, ասելու եք՝ ձեռս կտրեի, դրան ձեն չտայի, դա արդեն ուշ ա լինելու, ձեզ ոչ մի բան չի արդարացնելու։ Ով ՔՊ-ին ձեն ա տվել, հիշեք, որ դուք իրա հետ ելնելու եք, կոչվելու եք դավաճաններ, որովհետև ինքը պիտի ուստուպկաներ անի, ցավալի ուստուպկաներ։ Էդի հետևություն արեք Արարատ Միրզոյանի ասածից։ Ասում է, բան կա, մեր վերահսկողության տակ ադրբեջանական տարածքներ կա։ Այդ նշանակում էս անասունները էլի պետք է տարածքներ զիջեն։ Так что խելքներդ գլխներիդ հավաքեք, ՔՊ-ին ձեն չտաք։ Ում ուզում եք ձեն տվեք, բացի ՔՊ-ին ու իրա արբանյակ կուսակցություններից։ Օրինակ մեկը Սպարապետ Սարգսյանի քրոջ Արամ Սարգսյանի կուսակցությունն է, դա նույն ՔՊ-ն է, հիշեք։ Դրանց ոչ ոքին ձեն չենք տալիս։ Ձայնը տալիս ենք ռեալ օպոզիցիային։ Էդի մի քանի կուսակցություններ են։ Ինքներդ որոշեք, ով ումա ձենը տալու։ Բայց ՔՊ-ին չպետք է ձեն տանք։